Գառնիկ, նայ ինչ եմ գտել։ Ռուզան, ես հավես չունեմ գիշերվա կեսին կարտ խաղամ։ Էսի խաղալու համար չի, էսի բախտ բացելու համար ա։ Ուզում ես բախտդ բացեմ։ Դու իմ բախտը նենց ես փակել, որ էլ անհնար ա բացել։ Իմ մորական տատը հայտնի բախտ բացող ա եղել ու գուշակ։ Իմ համար գաղտնիք չի, որ քո մորական կողմը վհուկներ են։ Դե գնացինք։ Չափի տուս, ինչ որտեղից մեծ քանակությամբ փող ես ստանալու։ Փող եմ ստանալու, էդ իմ բախտը չես բացում։ Խաչի տուս, էդ սաղ փողը կորցնելու ես։ Հա, չէ, իմն ա։ Դե արի շարունակենք։ Ռուզան, ինձ դուր չի գալիս բախտ բացելը։ Ղառի դամա, վայ աման։ Ինչ եղավ։ Ղառը նշանակում ա դժբախտ դեպք, իսկ դաման կին։ Դա նշանակում ա, որ քո կնոջ հետ, այսինքն իմ հետ, դժբախտ պատահար ա տեղի ունենալու։ Այ հիմա կամաց-կամաց սկսում ա դուրս գալ։ Սպասի, նորից փորձեմ։ Է, էլի ղառի դամա։ Էս աչքիս մահը ընկել ա հետևիցդ։ Հեսա նորից կհանեմ։ Ի, էլի ղառի դամա։ Էս քարտը մեզ պետք չի։ Այ հիմա կարանք շարունակենք։ Չէ, առանց ղառի դամա ինձ հետաքրքիր չի։ Բարի գիշեր։ Մամ ջան, ծնունդդ շնորհավոր։ Ապրես, մայր ջան։ Մամ, ինչի՞ ես 38 տարեկանի մոմ դրել։ Դու 40 տարեկան ես դառնում։ Գիտեմ, որ 40 եմ դառնում, բայց մարդու չասես, թող չիմանան, որ ծերանում եմ։ Դե գոնե 39 դնեիր։ Այդ ժամանակ է կասեին, աղջի, մի տարուց 40 ես դառնում։ Սենց էլ կասեն, աղջի, 2 տարուց 40 ես դառնում։ Ճիշտ ես ասում, պետք ա 30 դնեի։ Մամ ջան, ծնունդդ շնորհավոր։ Քեզ նվեր եմ բերել։ Վայ, Լևոն ջան, մերսի, ինչի համար, պետք չի։ Պետք չի, տանեմ հետ տամ, փողը հետ վերցնեմ։ Վայ, չէ, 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 Լևոն ջան, տուր տեսնեմ տղաս ինձ ինչ ա նվիրել։ Դեմքի կրեմ, կնճիռների դեմ, 40 անց կանանց համար։ Մամ, էս ինչու ես տորթի վրա 38 դրել։ Որ ջահել երևամ։ 38-ը ջահել չի։ Այ էս ա ջահել։ Մամ, էս երեքը ընկել ա։ 83 ամյակդ շնորհավոր, մամ ջան։ Էս էլ իմ նվերը։ Էս ինչ ա, Ազատ։ Ծաղիկի սերմ ա։ Փողս չհերիքես, ծաղիկ առնեմ, սերմ առա։ Մերսի։ Անպայման կհաշվես, զույգ չլինի։ Գառնիկ, ինձ փող կտաս, շոր եմ ուզում առնեմ։ Ռուզան, հիմա փող չկա։ Լավ, գոնե ծնունդիս օրը դու կառնես։ Թող էդ օրը գա, կառնեմ։ Բռնվեցիր, տականք։ Էսօր ա ծնունդդ։ Այո։ Դե երդվի։ Մամայիս արև։ Նենց մարդու արև երդվի, որ արժեք ունի։ Ի։ Հենց հիմա գնա պասպորտդ բեր, ցույց տուր, ստուգեմ։ Ես տենց էլ գիտեի։ Այսքանը հերիք ա։ Մերսի, գառնուկս։ Պապ ջան, որոշել եմ ես վերջի iPhone-ներից առնեմ։ Ազատ, գնա։ Դու մի անհանգստացի, սաղ հարցերը լուծել եմ, ինչ որ պետքա կա, սաղ արել եմ։ Ուղղակի մի հատ շատ փոքր խնդրանք ունեմ։ Ինչ։ Փող չունեմ, կտաս։ Սպասի տամ։ Հար, վեկալ։ Մալադեց, ատեց։ Էս ձեռ ես առնում կարիքավորներին։ Կտենաս, արյան գնով էլ լինի, ես այդ iPhone-ը կառնեմ։ Մարի, սրտի վեցը կոզրի կարոնին չի ծածկում։ Բա մի քիչ առաջ դու ո՞նց ծածկեցիր։ Դե խաբեցի, ծածկեցի։ Ի, Դե հավաքի, հավաքի, մորքուր ջան։ Վերջ, դու եղար դուռակ։ Դուռակը դու ես, ոչխար։ Փաստորեն դուք գիտեք, որ այսօր ձեր մոր ծնունդն ա։ Հա, Բա շուտ ասեիք, տնից փախնեի։ նվեր չես առել մամային։ Ամոթ ա, մի բան առ այդ կնգան։ Ինչ առնեմ։ Ես գիտեմ ինչ կարելի է նվիրել մամային, որ ուրախանա։ Ինչ։ PlayStation 4։ Էդ հաստատ քո համար ես ուզում։ Դրանից ինչի պետք ա մաման ուրախանա։ PlayStation 4-ը կերջանկացնի ինձ։ Իսկ յուրաքանչյուր մայր ուրախ ա իր զավակի երջանկությամբ։ Դե որ տենց ա, մամային իմ հագով շոր առնվեր։ Հա տենց, տենց ա, իմ համար մի հատ գոտի կառնեմ, մամային նվեր։ Էս ի՞նչ ես անում։ Արունս եմ դատարկում, որ հանձնեմ, փող ստանամ։ Ինչի համար, արա։ Ուզում եմ iPhone առնեմ։ Որ ասում էի արյան գնով էլ լինի կառնեմ այդ iPhone-ը, չէիր հավատում։ Գժվել ես, արա։ Հա, այդ iPhone-ի համար գժվում եմ։ Համ էլ ձեռի հետ ով արյան կարիք ունի, լավություն կանեմ։ Քո արյունը չեն ընդունի։ Ինչի՞։ Թարմ էսօրվա արյուն ա։ Քո արյունը ում ներարկեն կդառնա քո նման ապուշ։ Լուրջ ես ասում։ Բա սպասի հետ լցնեմ։ Գառնիկ, ո՞ւր ես գնում։ Ախ, արա, չհասցրեցի, վերջին մոմենտին մեջքիս խփեց։ Գնամ հաց առնեմ գամ։ Պետք չի, երեկ մաման բերել ա։ Սրա մերը էլի ամեն ինչ հարամ արեց։ Գառնուկս, իմ ծնունդի կապակցությամբ արի այսօր գնանք ռեստորան ռոմանտիկ ընթրիքի։ Մենակ ես ու դու։ Իսկ կարող է ավելի ռոմանտիկ անենք։ Մենակ դու։ Լավ էլի, գառնուկս, ուզում եմ ռոմանտիկ ընթրիք անենք։ Լավ էլի, Ռուզան, ես ու ռոմանտիկ ընթրիքը ուր։ Հեսա ցույց տամ, հասկանաս։ Ռոմանտիկ ընթրիքը ստեղ ա, իսկ ես Իսկ ես ստեղ։ Ջոկում ես ես ու ռոմանտիկ ընթրիքը ինչքան հեռու ենք իրարից, Ռուզան։ Ասա, չամուր։ Ո՞նց ես։ Քեզ ինչ։ Ես վերջապես տղամարդկություն եմ հավաքել և ուզում եմ այսօր գամ ձեր տուն, որ ինձ վերջապես տենաս։ Բայց ով ասեց, որ ես քեզ ուզում եմ տենամ։ Լավ էլի գամ, խնդրում եմ, հազիվ դուխ եմ հավաքել։ Ասեցի չգաս։ Մեկը գալու եմ, արդեն ժամանակն ա, որ դու տեսնես քո սիրո ծառային։ Էլ մի լոճվի։ Может, мои чаевые? Нет, это за топливо. Ռեստորան, ռեստորան, ռեստորան։ Ռոմանտիկ, ռոմանտիկ, ռոմանտիկ։ Ընթրիք, ընթրիք, ընթրիք։ Ռուզան, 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 փախար, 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 ստեղից, ստեղից, ստեղից։ Գառնիկ, մենք իրար հետ ոչ մի տեղ չենք գնում։ Ո՞նց չենք գնում, էն ո՞րն ենք միասին տեղ գնացել։ Գառնիկ, իրար հետ հարևանի տատու թաղմանը գնալը ընդհանրապես ռոմանտիկ չի։ Ռուզան, ծնունդը շնորհավոր։ Սրանք արդեն դուռն էլ չեն ծեծում։ Մերսի, Իրինա ջան։ Տես քեզ ինչ նվեր եմ բերել։ Խնդրեմ։ Ոյ ողջի, էս ինչ լավն ա։ Գիտես չէ, ոնց ա մարմինդ գրկում։ Էս էլ լիֆերից ա, որ կարողանում ես բարձրությունը կառավարես։ Հա, դրանցից ա։ Ինչքան ուզում ես բարձրացնում ես, ինչքան ուզում ես ցածրացնում ես։ Լսի, ես սենց լիֆ կյանքում չեմ ունեցել։ Ի դեպ, ես էլ եմ սրանից հագել։ Իրինա ջան, դուրդ կգա, ես էլ սկսեմ իմ տրուսիկներից խոսալ։ Թե ինչ փափուկ ա, ոնց ա գրկում։ Դա ընդհանրապես համեմատելու չի, Գառնիկ։ Քո տրուսիկի ու իմ կրծկալի մեջ սարերի տարբերություն կա։ Պահ, էլ մի սարերի։ Հենա տենում ենք էլի, երկու հատ բլուր ա։ Վերջացրու, Գառնիկ։ Ես չեմ հասկանում, ոնց կարելի ա լիֆից այդքան ուրախանալ։ Այ որ դուք տղամարդիկ կուրծք ունենայիք, կհասկանայիք։ Մենք տղամարդիկ որ կուրծք ունենայինք, դուք մեզ вообще պետք չէիք կլինի։ Ռուզան, որոշել ես ծնունդդ ոնց ես նշելու։ Ուզում եմ, որ Գառնիկը ինձ ռեստորան տանի, չի տանում։ Դա Գառնիկին շատ բնորոշ է։ Նա շատ կոպիտ, բռի, անտակտ անձնավորություն է։ Ես զարմանում եմ, ոնց ես նրա հետ ապրում։ Հեյ, կարող ես կոպիտ եմ, բռի եմ, անտակտ եմ, բայց խուլ չեմ։ Ռուզան, հեչ չնեղվես։ Ալիքն էլ հեսա կգա, ձեր տանը նես ծնունդ կնշեք, որ ամբողջ կյանքում կհիշես։ Վայ, դե որ տանն եմ նշելու, սպասի զանգեմ, մաման էլ գա։ Ում ես զանգում։ Մամայիս։ Ռուզան, չանես տենց բան։ Բայց ինչի, իմ հարազատ մաման ա, ինձ այդքան պահել, սիրել, մեծացրել ա, հո ես անշնորհակալ չեմ։ Ալո, բարև մամ ջան, ինչ ես անում։ Այսօր ուզում Լավ, Ռուզան, համաձայն եմ։ Լավ, հեչ մամ ջան, պատահական էի զանգել։ Չէ, չէ, բան չի եղել։ Չէ, բան չի եղել։ Մամ, ասեցի բան չի եղել, յա։ Հաջող։ Ներվերս կերավ էս կնիկը։ Բարև, Ալիկ ջան։ Բարև, Ազատ ջան։ Ալիկ ջան, մի հատ հարցով եմ եկել։ Ասա, Ազատ Գառնիկովիչ։ Բարեգործական կազմակերպություն եմ բացել, կամավորական հիմունքներով։ Արյուն եմ հավաքում։ Կտա՞ս։ Ինչքան ա պետք։ Շատ պետք չի, մի 5 լիտր։ Ինչքան։ Այդքան շատ։ Լավ, մտքովդ ինչքան ասում է, այդքան տուր։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև, Մարի ջան։ Այս ծաղիկները քեզ։ Վիլեն, դու ես։ Այո, չէիր պատկերացնում, որ ես այսպիսին կլինեմ։ Դե հեռախոսով ձենդ ուրիշ էր։ Դե հա, գիտեմ, բոլորի ձայնն էլ հեռախոսով ուրիշ է։ Հա, ճիշտ է։ Ինչևէ, չխանգարեմ քեզ, հետո նորից կհանդիպենք։ Իմ սրտի տիրուհի։ Ոխ, էս ինչ լավն էր։ Այսօր իմ ամենաերջանիկ օրն է։ Ազատ, հերիք ա, էլ չեմ դիմանում։ Մի քիչ էլ ու վերջ, համբերի։ Ախր ինձ վատ եմ զգում։ Աչքերիս առաջ մթնում ա։ Ախ։ Մի քիչ էլ ձգի ու վերջ, ալի ձե։ Էլ չեմ կարում։ Սև թունել եմ տեսնում։ Վերջում սպիտակ լույս։ Ահա, վերջացրեցի։ Մերսի, Ալիկ ջան։ Ազատ, մոռացա հարցնեմ։ Այդ բարեգործական կազմակերպությունը ո՞նց ա կոչվում։ Օգնենք Ազատին գնել iPhone։ Ո՞նց։ Էս տանում ես հանձնես, որ քեզ iPhone առնես։ Հա։ Ոխ, էս ինչ անուշ հոտ ա գալի։ Ալո։ Ծաղկեփունջը դուրդ եկավ։ Հա, մերսի, շատ լավն էր, Վիլեն ջան։ Ամեն ինչ քո համար եմ անում, արևս։ Վայ, մի ամաչացրու։ Մարի ջան, ես քեզ ուզում եմ մի հատ բան խոստովանեմ։ Դու պատրաստ ես։ Ասա, Վիլեն ջան, ուշադիր լսում եմ։ Բայց մենակ չջղայնանաս։ Քեզ տեսնելուց հետո անհնար ա ջղայնանալ։ Դե այդ դեպքում ես ուզում եմ խոստովանեմ, որ Ասա, Վիլեն, էլ չեմ համբերում։ Որ մի ժամ առաջ բերեցի այդ ծաղկեփունջը, այդ տղեն ես չէի։ Ո՞նց դու չէիր։ Հա, ես չէի։ Վերջին պահին դուխս չհերիքեց, ուրիշին իմ տեղը ուղարկեցի։ Ի։ Համբալի մեկ էլ չզանգես էս համայն անասուն։ Մաման ու պապան ո՞ւր են։ Գնացին ռեստորան, մոմերով ռոմանտիկ ընթրիքի։ Մարի ջան, էս քեզ, նոր դռան դիմացից գտա։ Առ, առ iPhone-դ։ Չէ, մի լիտր արուն ա պակասում։ Нашли кому втирать очки. Эти глаза-бусинки всё видят. Ազատ, թող ձեռս։ Ես քեզ արուն չեմ տա։ Լավ էլի, ապեր։ Ազատ, գնա ստեղից։ Լավ էլի։ Էն կողմ գնա, Ազատ։ Լավ էլի։ Մարի ջան, քորիկ ջան, ձեռդ կտաս։ Ազատ, մոտիկ ես եկել, դեմքդ կչանգրեմ։ Շնորհակալություն։ Մամ, էս ո՞վ ա։ Հերդ։ Էս ի՞նչ ա եղել։ Նորմալ նստած էինք ռեստորանում, ամեն ինչ շատ լավ էր անցնում։ Մեկ էլ պատահական ձեռս կպավ ու վառվող մոմը ընկավ հորդ վրա։ Հերդ սկսեց վառվել։ Ես էլ խառնվեցի իրար, չգիտեի ինչ անեի, վիսկին շփեցի վրեն, ավելի սկսեց վառվել։ Այ, Ռուզան, բա որ ասում էի, ես ու ռոմանտիկ ընթրիքն ուր, չէիր հավատում։ Գնամ մամային հանգստացնեմ։ Ձյաձ։ Ասա։ Հիմա չես կարում շարժվես։ Չէ, չէ։ Այ, ինչ ես անում, ասա, մի արա, մի արա։ Կներես, պապ ջան։ iPhone-ս տենում եմ։ Մի արա։